Դուք էլ ձեր անուն ազգանունը ասեք։ Ազնիվ Գրիգորյան, ես տուժվել եմ օնլայն վարկ վերցնելու համար 0,3%-ով վարկ էին առաջարկում, մուծումներ պետք է անեի, որ ինձ վարկ տրամադրեին։ Սկզբից 150 դոլար վարկ մուծում ասեցին, հետո 800 դոլար, հետո 1000, 1200, մի խոսքով 5000 դոլար ես մուծումներ արեցի, բայց այդ վարկը տենց էլ ոչ տրամադրվեց, ոչ էլ տեղ հասավ։ Ինչ վարկ էիք ուզում վերցնել։ 0,3%-ով վարկ էին առաջարկել, ասի վերցնեմ, իմ վարկերը բարձր տոկոսներով փակեմ։ Իսկ որևէ մեկի հետ չխորհրդակցեցիք, որ աշխարհում 0,3%-ով վարկ չկա։ Չէ, չեմ խորհրդակցել, հավատալով խափնվել ենք, այտենց վարկերը մուծել ենք 5000 դոլար մուծումներն անելուց հետո ոչ մի վարկ էլ չտրամադրեցին, խաբեցին ու կորան այդ մարդիկ, Facebook-ից ջնջեցին, հետո ինձանից ուզեցին տան դոկումենտներ, որ նկարեմ ուղարկեմ, չեկերն էինք նկարում ուղարկում մուծումների ու հետո ասին Ինչու երբեք չկասկածեցիք, չէ, որ անընդհատ հեռուստատեսությամբ, Facebook-ով, նույն ձեր ասած տարբեր հարթակներում խոսում էին, որ զեղծարարներ կան, զգույշ պետք է լինել։ Դե այնց վստահելի ձևով էին առաջարկել, որ ես որ վարկը տրամադրելու համար ֆինանսական այդ բաները, ասենք մուծումներն արեցին, արեցինք, թղթեր ուղարկեցին մեզ, որ այս թղթերը ստորագրեք, հետ ուղարկեք, որ պետական մուծումներն ա, պիտի արվի, ձեզ ապահովագրելու համար թղթերը ձեզ ինձ տրվել են, այդ թղթերը մոտս կա, որ Այդ թղթերը առձեռն են ձեզ տվել, թե Չէ, հեռախոսով նկարե ուղարկել են։ Եթե փող եք տալի, գոնե մի անգամ տեսնեք ում եք տալիս։ Հա, գիտեք, Դե մենք այտենց ես չեմ կասկածել։ Ոնց կասկածեի, եթե վստահ ձևով էին ասում։ Չէ, վստահ ձևով էին ասում, դե ես էլ հավատացել եմ այտենց, որ պիտի անպայման այդ վարկը ստացվի։ Կարդացել, ստորագրել եք, չենք հասկանում։ Կարդացել ենք։ Չէ, կարդացել ենք, բաներ կար, որ չէի հասկանում, բայց ուղղակի ստորագրում էի։ Դե ուրիշ լեզվով էր գրած, ինչը կարող էինք թարգմանում էի, ինչը կարողանում էի թարգմանում էի, ինչը չէ, անենց էր գրած, որ շատ հասկանալի չէր, բայց ստորագրում էինք, ուղարկում էինք։ Նույնիսկ տան դոկումենտները պահանջեցին սեփականության։ Չէ, դե որ կարծեի, հենա չէի էլի անեի, դե չեմ ծանոթներ, հարազատներ, որ էլի խաբեության զոհ են դարձել, որոնք կարող էին ձեզ հուշել, որ Ունեինք, բայց իրանք էլ մեզի մի հատ աղջիկ կար Կիրովականից, ասեց ես վերցրել եմ հաստատ է էդի 20,000 դոլար ստացել եմ, տուն եմ առել։ Այդ նույն կամպանիայից, որին դիմել եք, այդ նույն ընկերությունը, այդ նույն մարդը։ Երևի իրանցից էր էլի, որ մեզ խաբեց, հետո կանչեցին, մենք ոստիկանություն էլ դիմեցինք, ԱԱՑ էլ դիմեցինք, ԱԱՑ-ն մեզ մի տարի տարավ բերեց, տարավ բերեց, այդ հարցը կլուծվի, կլուծվի, հետո էլ ասեցին գնացեք դիմեք ոստիկանություն ձեր բաժանմունքի, թող քրեական գործ հարուցեն։ Դիմեցինք, քրեական գործ հարուցեցին, մի տարի էլ այդտեղ տարան բերեցին, հետո էլ ասեցին չենք կարողանում բռնել, չենք կարողանում ճարել, այդ աղջկան ճարեցին, բերեցին Կիրովականից, ով որ մեզ համոզել էր, որ հաստատ է, այդ վարկը տրամադրվում է, ես 20,000 դոլար վերցրել եմ, տուն եմ առել։ Եվ ինչ էր ասել, որ ճարել են բերել։ Բերեցին, երես բերես, ասես չէ, ես չեմ արել, ասի դու չես, էս մարդ ես, էս հեռախոսը համարով, որ մեզի ասիր, հա, տիկին Ազնիվ, անպայման իրանք չեն խաբում, տրամադրում են, ես ստացել եմ, այ դրան էլ համոզվելով, որ իրոք ստացել են, հայ են, չեն խաբի, մենք էլ այտենց խափնվեցինք, մուծումներն արեցինք։ Ու իրանք անհայտացան Facebook-ից, կորան, որ 20 րոպե հետո պիտի ես այդ վարկը իբր ստանայի։ Ու խաբեցին, այտենց էլ ոչ մի վարկ տվեցին։ Ինչքան վարկ էիք դիմել, որ ստանայիք։ 8 միլիոն։ 8 միլիոն, ես մուծումներն արել եմ 5000 դոլար, 2 միլիոն ու կես մուծում եմ արել, Իսկ ընդհանուր ինչքան եք տուժել, 5000 դոլար։